Նոյեմբերի 1-ին ոստիկանության Վարդենիսի բաժնի ծառայողները իրացնելով օպերատիվ տվյալները Սոտք գյուղի տարածքում կանգնեցրել են Mitsubishi Magnishi մի ավտոմեքենա։ Բեռնախցիկում հայտնաբերվել է Արցախից Հայաստան բերված գործարանային համարով Կալաշնիկով ինքնաձիգ ու 4 հատ պահունակ լիցքավորված 7.62 մմ տրամաչափի ընդհանուր 120 փամփուշտով։ Զենգզինամթերքը վերցվել է։ Հարգելի քաղաքացիներ, կրկին հիշեցնենք, որ այս դժվարին օրերին զենգզինամթերքն անհրաժեշտ է բացառապես ռազմիդաշտում։ Արցախից Հայաստան ապօրինի կերպով զենգզինամթերք տեղափոխելու դեպքերը բացառելու ուղղությամբ ոստիկանությունը շարունակում է շուրջօրյա միջոցառումները։